Բարի օր սիրելի ունկնդիրներ, առցանց հարթակում մեզ հետևողներ, Ռադիոլուրի առցանց հյուրասրահում մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն է, խոսափողի մոտ Ալիսա Գևորգյանն է։ Բարև ձեզ, պարոն Թաթոյան։ Բարև ձեզ։ Ուզում եմ անդրադառնալ մարդու իրավունքների այն ոտնահարումներին, որոնք արձանագրել եք Տավուշյան իրադարձությունների ընթացքում։ Ձեր աշխատակազմը միջանկյալ մի քանի զեկույց է պատրաստել Տավուշի մարզի բնակավայրերի հրետանակոծությունների վերաբերյալ միջազգային կազմակերպություններին ուղարկելու համար։ Ինչպիսի խախտումներ են արձանագրված այդ զեկույցներում հիմնականում։ Զեկույցներում արձանագրված են այն հրետակոծությունների բնույթը, որ տեղի ունեցել քաղաքացիական բնակավայրերի ուղղությամբ, վերլուծությունների արդյունքում արվել են հետևություններ, որ այդ հրետակոծությունները եւ արկերը հայտնվել են մեր քաղաքացիական բնակավայրերում թիրախային վերաբերմունքի, այսինքն թիրախային մտադրությամբ, կոնկրետ մտադրությամբ եւ մեր այցը, իմ այցը կոնկրետ իմ աշխատակազմի հետ միասին Տավուշի մարզ եւ կատարված փաստահավաք աշխատանքները հենց նպատակ էին հետապնդում ապացուցել այդ հանգամանքը, որովհետեւ մեկ այլ բան է, երբ հրապարակումների հիման վրա, երբ անուղղակի աղբյուրներից ենք ստանում ինֆորմացիա, բոլորովին այլ է, երբ տեղում ենք աշխատում։ Եվ տեղում մեր աշխատանքը հենց բերել էր այդ հետևության, ընդ որում մենք խոսել ենք միջազգային մարդասիրական իրավունքի խախտումների մասին։ Մենք զեկույցում պատճառական կապն է զեկույցներում պատճառական կապն է ընդգծվում մտադրության եւ քաղաքացիական բնակչությանը պատճառված նաեւ վնասների միջև, ընդ որում կարեւոր է այստեղ նկատի ունենալ, որ մենք աշխատել ենք քաղաքացիական բնակավայրերի քաղաքացիական բնակիչների հետ, համայնքային մարմինների հետ են կապի մեջ եղել։ Կարեւոր է, որ յուրաքանչյուր անգամ մենք հստակ ընդգծենք նաեւ հասցված վնասները եւ վտանգավոր բնույթը դրանց։ Տեսեք, այդ հրետակոծությունները նախ դրանք արվել են ցերեկային ժամերի առավելապես եւ արվել են այն պայմաններում, երբ COVID-19-ի, այս կորոնավիրուսի պայմաններում հավավարակ է, ընդհանուր ցուցում է տրված, որ մարդիկ պետք է կամ կանխարգելման կանոններից է տանը մնալ, առանձնապես այսպես տեղ չգնալ եւ այլն, իսկ տների ուղղությամբ քաղաքացիական բնակավայրերի տների ուղղությամբ հրետակոծությունները ակնհայտ նպատակ է հետապնդում մարդկանց վնաս պատճառել կյանքին, առողջությանը, սեփականությանը, նաև արձանագրել ենք ոչ միայն այս խնդիրները, այլ նաև որ առավել վտանգավոր է դպրոցների ուղղությամբ, մանկապարտեզի ուղղությամբ նաև հրետակոծություն, դիմակներ արտադրող COVID-19-ի պայմաններում ձեռնարկության ուղղությամբ, տեսեք, սրանք հատկապես կարևոր հանգամանքներ են, որովհետև միջազգային մարդասիրական իրավունքը պահանջում է, որպեսզի լինեն տարանջատումներ, ռազմական օբյեկտները տարանջատել քաղաքացիականից։ Օրինակ, մեր այդ բնակավայրերում, մեր գյուղերում, որտեղ եղել են այդ հրետակոծությունները, Չինարի, Այգեպար, Ներքին Կարմիր աղբյուր եւ այլն, այդտեղ մենք չունենք ռազմական օբյեկտներ եւ մենք Ադրբեջանի նման չենք տարել տեղակայել մեր ռազմական օբյեկտները, տեխնիկան քաղաքացիական բնակավայրերում, որ հետո մենք պաշտպանվենք մեր քաղաքացիական բնակչությամբ, բայց երեխաները օրինակ հատկապես պաշտպանության ներքո են, մինչդեռ մենք արկերից մեկը, որ երջանիկ պատահականությամբ չէր բացվել, հայտնաբերել էինք հենց կամ մեզ գյուղի համայնքի ղեկավարի ուղեկցությամբ մենք այդտեղ հայտնաբերեցինք, որ պայթում են մանր բեկորների են վերածվում եւ կարող են վնասել մարդու ամեն մի փոքր բեկորը իզորու է մարդուն կյանքից զրկել։ Էլ չեմ ասում, որ անդամահատել, խոշտանգման հասցնող վնասներ պատճառել։ Դրանք նաեւ այնքան վտանգավոր են, որ երբ տներում, օրինակ Ներքին Կարմիր աղբյուրում այդ տունը շատ անօրինակը շատ հստակ է, որ այսպես երկայնքով բավականին մեծ տուն էր, երբ արկը ընկել էր տան որովին մի հատվածում, մի ծայրում, բայց ալիքով ամբողջը ավերել էր ամբողջ տունը։ Այգեպարի մանկապարտեզի դեպքը հրետակոծության նույնպես դրա մասին է վկայում։ Այսինքն սրանք հարցեր են, որ ակնհայտորեն վկայում է այդ նենգ մտադրության մասին, ընդ որում գիտեք մի հանգամանք էլ է կարևոր։ Մեր այցերը եւ աշխատանքը բնակիչների հետ ցույց տվեցին, որ բնակիչներն իրենք նախապես տեսել են այդ անօրթաչու, իրենք էլ դիտարկել են, համայնքային մարմիններն են մեզ ներկայացրել, դիտարկել են անօրթաչու թռչող սարքեր, իսկ անօրթաչու թռչող սարքերի նպատակն է նախապես ուսումնասիրել տեղանքը եւ պրակտիկան էլ այն է, որ դրանից հետո են թիրախային նաեւ լինում
հարվածները կամ հրետակոծությունները։ Եվ այստեղ արդեն այս ամենը բերում է հետևության, որ նախապես իմանալով մեր քաղաքացիական բնակավայրերի մասին իրականացվել են այդ հրետակոծությունները։ Սա կարևոր է, որպեսզի մենք նկատի ունենանք մեր նաև գնահատականներում, այսպես ասած։ Պարոն Թաթոյան, ինչպիսի գնահատականի կարող է արժանանալ Ադրբեջանի այս քայլերը ուղղված քաղաքացիական բնակչության դեմ, հատկապես եթե հաշվի առնենք, որ այս ամենը տեղի է ունեցել համաշխարհային համավարակի պայմաններում։ Կարևոր հարց եք դուք բարձրացնում։ Գոյություն ունի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կոչը պահանջը բոլոր պետություններին, որ կորոնավիրուսային համավարակի պայմաններում հատկապես պարտավոր են բոլորը ձեռնպահ մնալ որևէ տեսակի ռազմական գործողություն։ Նպատակն այն է, որ պետությունները ռազմական գործողությունները ծավալելու փոխարեն, ագրեսիայի փոխարեն պետք է կենտրոնանան, իրար հնարավորություն տան, կենտրոնանալ այս գլոբալ պանդեմիայի դեմ պայքարի, պանդեմիայի պայմաններում վիրուսի դեմ պայքարին եւ պայքարի վրա եւ այս ռազմական գործողությունները ակնհայտորեն խախտում են նաեւ այդ պահանջը եւ մենք մեր միջազգային գործընկերներին ներկայացրել ենք մենք շատ խիստ գնահատականի ենք նաև արժանացրել ու այդ վերլուծությունը ներկայացրել ենք եւս զեկույցի տեսքով, որն առնչվում է ատոմակայանը հրթիռակոծելու Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությանը։ Սա նույնպես մենք դիտարկել ենք այս լույսի ներքո, ընդ որում այդ լույսի ներքո ենք դիտարկել նաև այն ողջ ատելության խոսքը, որը մենք դիտարկել էինք այս ողջ ընթացքում։ Տեսեք, ռազմական գործողությունները ուղեկցվում էին հայերի հայկականության վերաբերյալ շատ կոպիտ վտանգավոր ատելության խոսքով։ Օրինակ, Բաքվում տեղի ունեցած ցույցը կամ հանրահավաքը, մարդկանց երթը։ Թե Ադրբեջանը ինչ վերաբերմունք դրսևորեց իր ցուցարարների նկատմամբ, դա իրենց գործն է։ Մեր հարցը չէ, թե ինչպես գնահատենք եւ այլն, մանավանդ որպես մարդու իրավունքների պաշտպան, բայց ինձ համար որպես մարդու իրավունքների պաշտպան կարևոր է, թե ինչ վանկարկումներով էր ուղեկցվում այդ հանրահավաքը կամ երթը մահ հայերին, պատերազմի կոչեր եւ այլն, սա շատ վտանգավոր երևույթ է, ավելին դրան հաջորդող ռազմական գործողություններին հաջորդող իրադարձությունները աշխարհի տարբեր երկրներում, որ իրականացող սադրանքներ էին իրականացում հայերի նկատմամբ, հարձակումներ էին իրականացում խմբերով, հանկարծակի բերելու մտադրությամբ, դրանք բոլորը նույնպես ատելության խոսքի հետևանքներ են եւ ուղեկցվում էին ատելությամբ։ Եվ գիտեք, ատելության խոսքը ինչով է վտանգավոր, որ դա բերում է շատ դաժան հետևանքների, միշտ է այդպես։ Ատելության շարժառիթով կատարվող հանցագործությունները դրանք ամենավտանգավորներից են, որովհետեւ դրանց արդյունքում է դաժանությունները, խոշտանգումները, վերցնենք ապրիլյան պատերազմը, այդ խոշտանգումները, դաժանությունները հենց դրա հետևանքն են։ Եվ քանի որ Ադրբեջանում հայերի նկատմամբ ատելությունը կրում է համակարգային բնույթ, վայելում է պետական աջակցություն, ապա դա ոչ միայն չի նվազում, այլ նաև աճում է։ Ակնհայտ օրինակ է Մինասյանը եւ Մակուչյանը ընդդեմ Ադրբեջանի եւ Հայաստանի եվրոպական դատանի գործը, որն այլ կերպ ասած Գուրգեն Մարկարյանի սպանության հարցին է վերաբերում, Ռամիլ Սաֆարովը երբ սպանեց, եվրոպական դատան գործում հստակ արձանագրեց, որ նրա սպանությունը եղել է էթնիկ պատկանելիության հիմքով ատելության վրա հիմնված մեր Գուրգեն Մարկարյանի սպանությունը։ Ընդ որում շատ կարևոր էր, որ հայասպանությունը խրախուսվում է, սա է լրջագույն խնդիր եւ նույն այդ Ռամիլ Սաֆարովի գործով եվրոպական դատարանն ինքն էր ընդունել, որ հետագայում նրան շնորհված ներումը, աշխատավարձը վերականգնելը, բնակարան նվիրելը Բաքվում եւ այլն հերոսացումը ակնհայտորեն խրախուսում է հայասպանություն եւ ատելության խոսքի բաղկացուցիչ մասը։ Հիմա եթե մենք դիտարկում ենք ռազմական գործողությունների եւ դրան հաջորդած իրադարձությունների համատեքստում, այսինքն աշխարհի տարբեր երկրներում որ տեղի ունեցան, ակնհայտ է, որ այստեղ մենք գործ ունենք նույնատիպ երևույթների հետ, բայց տարբեր դրսևորումներով։ Հետևաբար շատ կարևոր է սա ընդգծելը, նույն օրինակ ատոմակայանը հրթիռակոծելու հայտարարությունը։ Ինչու է դա խիստ վտանգավոր եւ բացահայտ սպառնալիք ուղղված մի ողջ երկրի բնակչության, չասեմ, որ այստեղ տարածաշրջանային նաեւ աղետի հանգեցնող կարող է հանգեցնել այդ գործողությունը, որով սպառնում են, դրա վտանգավորությունը նաեւ նրանում է, որ այս ատելության ողջ քաղաքականության ֆոնի կամ համատեքստում է արվում
եւ շատ կարեւոր է որպեսզի մենք կարողանանք այս խնդիրները ճիշտ ցույց տալ միջազգային գործընկերներին, որ իրական մտադրությունները, իրական մոտիվացիան կարողանա հնարավոր լինի բացահայտել հակառակ դեպքում հիմա էլ Ադրբեջանն է բնականաբար իր ռեսուրսներով Հայաստանի դեմ ներկայացնում, որ իբր հայերն են պրովոկացիաներ անում, օրինակ տարածում են տեղեկություններ, որ այլ երկրներում տեղի ունեցած այդ ծեծկրտուկները, հարձակումները հայերի պրովոկացիաներն են, որ հայերն են իրականում հարձակվել եւ այլն։ Մինչդեռ մենք այս ամեն ինչը պետք է ինքներս հստակ ցույց տանք եւ մեր զեկույցները հենց այդ նպատակն են հետապնդում, որ ցույց չտանք որևէ մոլորություն, որևէ մանիպուլյացիա։ Պարոն Թաթոյան, ատոմակայանը թիրախավորելու հայտարարության հիմնականում հետևեցին դատապարտող խոսքեր ամենատարբեր կառույցներից, սակայն հետաքրքիր է, արդյոք պետական պաշտոնյայի մակարդակով վարված նման հայտարարությունը, որը որակվեց նաև որպես մարդկության դեմ հանցագործություն, ենթադրում է նաև իրավական հետևանքներ։ Տեսեք, այսպիսի հայտարարությունները անգամ տեսական մակարդակում անելը արդեն միջազգային մարդասիրական իրավունքի բացարձակ պահանջների խախտում է։ Որովհետև սա, տեսեք, նախ այս հայտարարությունները ինչով են վտանգավոր, որովհետև դրա, ելի եմ ասում, անգամ տեսական մակարդակով, որովհետև եթե մենք ավելի մանրամասն ուսումնասիրում ենք, թե ինչ համատեքստում արվեց այդ հայտարարությունը, Ադրբեջանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը պատասխանում է լրագրողի հարցի եւ ասում է, լրագրողը ասում է, եթե օրինակ այսպիսի հայերի կողմից հարձակումներ տեղի ունենան մեր ենթադրենք այդ ջրամբարի ուղղությամբ եւ այլն, ինքն էլ ասում է, թող հայերը չմոռանան, որ մենք կարող ենք հրթիռակոծել մեծամորի ատոմակայանը։ Սա գիտեք, ոչ մի նշանակություն չունի, հետագայում եւ որոշ շրջանակներում փորձել էր Ադրբեջանի ներկայացուցիչները ներկայացնել դա իբրև թե դա չի եղել մտադրություն, այլ պարզապես ինչ որ ենթադրություն է եղել, համեմատություն է եղել տեսական մակարդակում։ Դարձյալ ուզում եմ նշել, անգամ տեսական մակարդակում նման հայտարարությունները արդեն կոպիտ խախտում են իրենց ներկայացնում եւ իրենից դրանք պատերազմական հանցագործություն կատարելու բացահայտ մտադրության ցուցադրություն են։ Եվ միջազգային մարդասիրական իրավունքում սա կոչվում է նաև քաղաքացիական բնակչությանը ահաբեկել։ Եվ նորից եմ կրկնում, անգամ եթե դա արվում է տեսական մակարդակում։ Եվ էլ չեմ ասում, որ այստեղ այդ տեսական մակարդակում այսպես ոչված անելը շատ ինձ համար անընդունելի եւ որևէ կերպ չի կարող որևէ արդարացում համարվել, որովհետեւ մենք սա պետք է դիտարկենք այլ գործոնների համատեքստում, ատելության բարձր մակարդակ, անընդհատ հայասպանության խրախուսում, ռազմական ագրեսիա եւ այլն, այս բոլոր գործոնների ներքո սա շատ ավելի բարձր վտանգավորություն ունեցող հայտարարություն է դառնում, առավելևս սա արվել է այդ ոլորտի պատասխանատու գերատեսչության պատասխանատու ներկայացուցչի կողմից։ Դուք ինքներդ նշեցիք, որ կարծեք արդեն ընդունված ձևաչափ է դարձել Ադրբեջանի բանակն իր մարտական դիրքերը տեղակայում է սեփական բնակավայրերի մոտ, կրակում է սեփական գյուղերում տեղակայված դիրքերից եւ պատասխան կրակից հետո սկսում է բողոքել, թե իրենց գյուղերը հրետակոծվում են։ Մարդու իրավունքի տեսանկյունից ինչպես կարելի է բնորոշել Ադրբեջանի այս ռազմավարությունը։ Դե սա միջազգային մարդասիրական իրավունքի նույնպես կանոնների խախտում է։ Չի կարելի քաղաքացիական բնակավայրերում տեղակայել ռազմական օբյեկտներ եւ այնտեղից իրականացնել այդ հարձակումները, որովհետեւ այդ կերպ նախ պրովոկացիա է արվում բնականաբար պատասխանի, որովհետեւ օրինակ վերցնենք հայկական կողմը, իհարկե պատասխանելու է, ոչ չի թողելու որպեսզի իր քաղաքացիական բնակավայրերը գնդակոծվեն, չէ՞, հրետակոծվեն։ Ստացվում է նախ սադրանքի արդյունքում է տեղի ունենում եւ երկրորդը զինված ուժերը պաշտպանվում են քաղաքացիական բնակչությամբ։ Այս ձեռագիրը շատ նույնությամբ դրսևորվում էր եւ ապրիլյան պատերազմի ժամանակ նաեւ 2016 թվականին։ Ես ապրիլի 3-ից սկսած Արցախում էի, երբ ապրիլյան պատերազմը սանձազերծվեց Ադրբեջանի կողմից, նույնպես էլի փաստահավաք աշխատանքներով աջակցելու այնտեղի այն ժամանակ մարդու իրավունքների պաշտպանին, եւ այն ժամանակ էլ այս երևույթները նկատելի էին, ընդ որում մի քանի անգամ եմ ես գնացել դրանից հետո այդ աշխատանքներով։ Եվ այդ աշխատանքները, եթե հիշում եք, նաեւ ապրիլի վերջում եղան նույնպես Մատաղիսի ջրամբարի ուղղությամբ հրետակոծություն եւ դրանից հետո նույնությամբ նկատելի է։ Եվ հիմա էլ այո, Տավուշին
սահմանակից ադրբեջանական քաղաքացիական բնակավայրերում էլ նույնպես կային տեղադրված եւ հստակ էր դա ռազմական օբյեկտներ կամ տեխնիկա եւ այնտեղից էր իրականացում հրետակոծումը։ Անգլերեն դա կոչվում է human shielding, այսինքն երբ դու պաշտպանվում ես քաղաքացիական բնակչությամբ եւ հետագայում այն էլ ներկայացնել արդեն քաղաքացիական բնակչությանը, որ իբր Հայաստանը այսպես թիրախավորում է քաղաքացիական բնակչությունը, դա արդեն որևէ քննադատության չի դիմանում, որովհետեւ առաջին Ադրբեջանն է կամ հենց ինքն է խախտել միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը։ Պարոն Թաթոյան, ատելության այն խոսքը, որ հնչում էր Բաքվի հրապարակում Տավուշյան իրադարձություններից հետո, բոլորս գիտենք, որ սերմանվում է ադրբեջանցիների մեջ մանկապարտեզից, դպրոցից, դրանք ընդգրկված են դպրոցական ծրագրերում։ Պետական մակարդակով, կրթական մակարդակով այսպիսի ատելության խոսքի տարածում արդյոք համարժեք գնահատականի արժանացել է այս տարիների ընթացքում, որովհետև դա փակ չէ, դա բացահայտ է, համացանցը ողողված է նման տեսանյութերով։ Դա սարսափելի երևույթ է, այո, երբ մանկուց երեխաների մեջ մտցնում են այդ ծավալի, այդ աստիճան ատելություն, հայկականության առհասարակ, հիշում են հայի հետ, այլ հայկականության, հայի հետ առնչություն ունեցող ցանկացած երևույթի հետ կապված։ Եվ մանկուց սովորեցնելը եւ այդպես քաղաքացիական այդպիսի քաղաքացիներ դաստիարակելը կամ այդպիսի հասարակություն ունենալը, որ ամբողջությամբ ողողված է ատելությամբ, շատ վտանգավոր երևույթ է։ Այնինչ որ ոչ միայն Հայաստանի հետ կապված, այլ առհասարակ այս տարածաշրջանի համար։ Եվ աշխարհի դուք տեսեք նաև այդ մարդիկ հետագայում գնում են այդ երկրներում ապրելու եւ այլն, ել չեմ ասում, որ դրսում ապրող ադրբեջանցիները նույնպես այդ ատելությամբ են, նույն այդ ոգով են ատելությամբ ապրում ու լծված եւ այլն։ Ինչ վերաբերում է միջազգային գնահատականներին, նախ մենք այստեղ որպես մարդու իրավունքների պաշտպան, ես այս հարցերին շատ եմ ուշադրություն դարձնում։ Միջազգային գնահատականներում, զեկույցներում տարբեր այս հարցերը արտահայտված են։ Տեսեք, ես նախ ասացի Եվրոպական դատարանի այդ վճիռը հայտնի, որը շատ կարևոր վճիռ էր, որը կայացրեց Եվրոպական դատարանը։ Դրանից բացի գոյություն ունի Եվրոպայի խորհրդի ռասիզմի եւ անհանդուրժողական հարցերով հանձնաժողովը, կոմիտեն, ECRI անունով, որի զեկույցներում գլուխներ են նվիրված հայատյացությանը, որ արկա է Ադրբեջանում։ Ընդհանրապես դուք համեմատեք Հայաստանի վերաբերյալ զեկույցը եւ Ադրբեջանի վերաբերյալ զեկույցը, դրանք անհամեմատելի են եւ ատելության բարձր աստիճանի մակարդակով եւ անգամ սկզբունքներ չկան համեմատելու նույնիսկ եզրեր։ Եւ տեսեք, այս կամ օրինակ ատոմակայանի հրթիռակոծության հետ կապված Եվրոպական օմբուդսմանի միջազգային Եվրոպական օմբուդսմանի ինստիտուտը գլխավոր քարտուղարը խիստ գնահատության ենթարկեց Ադրբեջանին այդ հայտարարությունների համար եւ ընդ որում ասեմ ձեզ այս պահի դրությամբ դա միակ միջազգային կառույցի ոչ թե ինչ որ այլ երկրի, այլ միջազգային կառույցի միակ ըստ էության միջազգային կառույցն է, որ արձագանքեց խստորեն դատապարտելով այդ հայտարարությունը։ Հիմա այս զեկույցները, այս փաստաթղթերը շատ կարևոր են, ինչու, որովհետև օրինակ նույն Եվրոպական դատարանը, որը վճիռ խախտում արձանագրելիս ինքը հիմնվել է լայնորեն նման փաստաթղթերի վրա, կամ կառավարությունները երբ իրենց դիրքորոշումներն են ձևավորում այս կամ այն հարցի վերաբերյալ, նրանք բնականաբար հաշվի են առնում, թե ինչ միջազգային արձագանքներ են եղել։ Միջազգային կառույցները ինչ են այս կամ այն հարցի վերաբերյալ ասել։ Իհարկե ես հասկանում եմ, որ քաղաքական առումով կան նաև հարցեր, որ երկրներ կան կամ հարցեր կան, որ միջազգային իրավունքի նորմերը եւ այլն կարող են այնքան էլ հաշվի չառնվել կամ չունենան այն ազդեցությունը, բայց ինձ համար որպես մարդու իրավունքների պաշտպան իմ իրավասության սահմաններում սա այն կարևոր նշաձողն է, որի ուղղությամբ մենք աշխատում ենք եւ հակառակը պարզապես օրինակ առաջնորդվելն այն մտադրությամբ դե լավ դե մեկ էլ քաղաքական առումով որոշումները կայացվում են եւ այլն, դա ճիշտ չէ, հետեւաբար մենք մեր գործը չենք կարող թողնել, որտեղ ելի եմ ասում, նման գնահատականները, նման արձագանքների հասնելը եւ այն էլ զեկույցներում եւ այլն շատ կարեւոր են, որովհետեւ դրա հիման վրա դարձյալ նշում եմ, ձևավորվում է նաեւ քաղաքակիրթ աշխարհում վերաբերմունքը, դրա հիման վրա են նաեւ որ պետությունները իրենց քաղաքականությունը ձևավորելիս այդ սկզբունքների հիման վրա է, որ քայլեր են նախանշում եւ այլն։ Պարոն Թաթոյան, Տավուշյան դեպքերի ընթացքում դրան հաջորդած օրերին մենք մի աննախադեպ կարելի ասել երևույթի հանդիպեցինք։ Թուրքիայի կողմնակալ կանխակալ վերաբերմունքը բոլորիս հայտնի է, տարբեր ձևաչափերով վերաբերմունքը արտահայտել է, բայց շատ բացահայտ կերպով Թուրքիան կարծեք այդպես հակահայկական քարոզչություն էր տանում եւ տպավորություն էր, թե ավելի շատ փորձում է հրահրել։
Այլ Թուրքիայի պահվածքը այս օրերին ինչպես է գնահատում։ Դա դուք ավելի շատ քաղաքական բաղադրիչ պարունակող հարց եք տալիս, ես այդ հարցին չեմ կարող անդրադառնալ, իմ իրավասությունը թույլ չի տալիս։ Այդպիսի հարցի կարող է անդրադառնալ, կարծում եմ, օրինակ արտաքին գործերի նախարարությունը։ Ներողություն, պարզապես ուղղակի համարյա թե բռնության կոչեր էին հնչում նաև երրորդ երկրի։ Հիմա գալիս եմ դրան։ Իսկ ձեր հարցի գլխավոր բաղադրիչը, հիմնարար բաղադրիչը քաղաքական մասը։ Հետևաբար դա այնքան շատ է գերակշռում եւ ձևակերպումը Թուրքիայի պահվածքը նման հարցի պատասխանելը դուրս է իմ իրավասության սահմաններից, բայց մենք վերցրել ենք Թուրքիայի հայտարարություններից այն հատվածները, որոնք ագրեսիվության եւ նաեւ հայատյացություն գեներացնող եւ բռնության սադրող այսպես ձևակերպումներ էին, այո, եւ դրանք նույնպես օգտագործել ենք մեր զեկույցում, այսինքն ցույց տալով, որ սա նույնպես այդ լարվածության, այսպես հանգեցնող հնարավոր լարվածություն առաջացնող ձևակերպումներ, բայց դարձյալ կրկնում եմ, քաղաքական առումով թե պահվածքը այս կամ այն երկրի, դա իմ գործը չէ, ես իրավունք չունեմ նման հարցերի պատասխանել, պարզապես որպես մարդու իրավունքների պաշտպան, որպես մարդու իրավունքների ոլորտի, մարդու իրավունքների հաստատություն ղեկավարող մարդ, ինձ համար առհասարակ լարվածության առաջացնող, բռնության տարեր պարունակող խոսք, հայտարարություն եւ այլն իհարկե անընդունելի է եւ մենք դա դիտարկել ենք այդ հայտարարությունների մի շարք որոշ ձևակերպումներ այն լարվածության մթնոլորտի համատեքստում, այն հրետակոծությունների համատեքստում եւ ատելության խոսքի համատեքստում, որ արկա է այս օրերին նկատվում է։ Ես ուզում եմ մի հարցել անդրադառնանք մարդու իրավունքների ավելի կոպիտ ոտնահարումներ արձանագրվեցին ապրիլյան պատերազմի ժամանակ սահմռկեցուցիչ դրվագներ, խոշտանգված դիակներ, ինչպես զինվորականների, այնպես էլ խաղաղ բնակիչների, բնականաբար այս ամենը եւս ներկայացվել է միջազգային համապատասխան կառույցներին, բայց համարժեք արձագանք կարծեք թե չենք ստացել, թե այդպես թվում է։ Այն ժամանակ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցներում արտահայտված են այդ բոլոր խախտումները, դաժանությունները եւ այնպես չէ, որ որևէ միջազգային արձագանք չի ստացվել, մասնավորապես մենք ունենք հայտարարություններ Եվրոպական օմբուդսմանի ինստիտուտը դարձյալ խիստ հայտարարությամբ դատապարտեց, դրանից հետո միջազգային մի շարք կառույցներ, եթե չեմ սխալվում, Freedom House կազմակերպություն եւ այլն հիմնվելով Արցախի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցների վրա արել էին իրենց գնահատականները նաեւ տարբեր հարցերով։ Դրանից բացի, որը շատ կարեւոր է, Եվրոպական դատարանում ես հրապարակային աղբյուրներից եմ տեղեկացած, հիմա կան գանգատներ։ Եվ ապրիլյան պատերազմի ժամանակ այդ իրադարձություններին վերաբերող, որոնք անկախ անհատական գանգատներ են եւ փաստաբանների ներկայացրած գանգատներն են, եւ դրանք մեծապես ես տեղյակ եմ, որ հիմնված են նաեւ մարդու իրավունքների պաշտպանների զեկույցների վրա։ Հիմա տեսեք մեր աշխատանքները, որ մենք իրականացնում ենք, այս փաստահավաք աշխատանքները, դրանք շատ լավ հիմք են, եթե օրինակ Եվրոպական դատարան գանգատներ ներկայացվեն անհատական, դրանք շատ լավ հիմք են, որպեսզի հիմնվելով այդ գանգատների վրա, մեր զեկույցների վրա, առավել հիմնավոր ներկայացվեն գանգատները։ Հիմա տեսեք, մենք օրինակ ակտիվ զբաղվում ենք նաեւ ներքին խնձորեսկի մեր բնակիչներից մեկի, հայրենակիցներից մեկի, ով Ադրբեջանում է հիմա գտնվում, կորել էր եւ հիմա գերության մեջ է, բայց հիմքեր կան ենթադրելու այնտեղ նաեւ որ իրականում այդպես չի եղել, այլ Եվրոպական դատարան օրինակ գանգատ է ներկայացվել եւ կոմունիկացվել է։ Մենք նույնպես այդտեղ հայտարարություններ էինք արել եւ ես կարծում եմ, որ այսպես ենթադրում եմ, որ նաև մեր հայտարարությունները նույնպես այդտեղ նշանակություն ունեցել են։ Պարոն Թաթոյան, ձեր զեկույցները, եթե չեմ սխալվում, 3 միջանկյալ զեկույցները երբ ամբողջությամբ պատրաստ կլինեն, կներկայացվեն միջազգային կառույցներին եւ երբ ակնկալենք արձագանքներ։ Զեկույցներից երկուսը արդեն ներկայացված են, հիմա մենք երրորդն ենք ամփոփում, երկուսը հենց առաջին մի քանի օրերի ընթացքում մենք ընթացքում ներկայացվեցինք։ Ինչ վերաբերում է արձագանքներին, գիտեք, նախ ես ձեզ ասացի, որ Եվրոպական օմբուդսմանի ինստիտուտը շատ խիստ քննադատությամբ հանդես եկավ, ես ձեզ ասեմ, որ այդ զեկույցներն էին նաև արդյունքը։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային գնահատականներին,
Նախ հետագա աշխատանքը հետագա որ տարվում է անհատական բնույթ է կրում եւ ամեն միջազգային կազմակերպության հետ կապված եւ այնպես չէ որ ասենք մի օրում է ամբողջը տեղի ունենում, որովհետեւ դա նաեւ վատ process է։ Տեսեք օրինակ մարդու իրավունքների եվրոպական դատարանում կարող է շատ տարուց ավել տևել կամ ավելի մի քանի տարի տևել ինչ որ մի գանգատի քննություն։ Օրինակ տեսեք ապրիլյան պատերազմինը դեռ քննարկվում է։ Կառույցներ կան, որ ավելի արագ են աշխատում։ Օրինակ իմ ասած նույն միջազգային կառույցը։ Դրանից բացի ես ինքս անմիջական կապի մեջ եմ այլ գործընկերների հետ, հանձնակատարների գրասենյակները, ՄԱԿ-ի, Եվրոխորհրդի եւ այլն։ Եվ գիտեք, այստեղ նաեւ շատ կարեւոր է նկատի ունենալ այս հարցերի հետ կապված, որ մենք պետք է նաեւ սերտ աշխատենք մեր մյուս կառույցների հետ։ Օրինակ խորհրդարանի դերն է շատ կարևոր, որովհետեւ մեր падգամավորները ընդգրկված են տարբեր միջազգային կառույցներում պատվիրակությունների մեջ։ Մենք որոշների հետ արդեն քննարկումներ ունեցել ենք, զեկույցներ ուղարկել ենք, եւ նաեւ արտաքին գործերի նախարարությունը մեր դեսպանները, դիվանագետները նույնպես տարածում են մեր զեկույցները։ Եվ մեկ բան էլ մենք նաեւ առնվազն գոնե նրա համար, որ մենք թույլ չտանք ապատեգատվություն, սա կարևորագույն գործառույթ է։ Այսինքն պատկերացրեք, եթե մենք անգամ եթե չկա միջազգային հրապարակային գնահատական, չի նշանակում մենք չպետք է աշխատենք, որովհետև այդ ամբողջ բացը կլծվի բացառապես ադրբեջանական աղբյուրներից եկող տեղեկատվությամբ։ Տեսեք, այսօր Հայաստանին միակողմանի քննադատող, այսինքն առհասարակ կոչեր են միայն առավելապես, որ դադարեցվեն, խաղաղություն լինի եւ այլն, բայց որ հանկարծ Ադրբեջանը ինչ է ուզում, ուզում է որ միջազգային գնահատականներ քննադատող լինեն, որ Հայաստանը ագրեսոր է, պրովոկացիաներ է անում եւ այլն։ Բայց այսօր միջազգային կառույց, նկատի ունեմ միջկառավարական միջազգային կառույց, մենք չունենք բնականաբար, ինչու, որովհետեւ եթե օրինակ մենք ընդհանրապես չաշխատեինք, նկատի ունեմ մարդու իրավունքների պաշտպանը, արտաքին գործերի նախարարությունը, չգիտեմ, այլ կառույցներ, եթե մենք ընդհանրապես չաշխատենք, այդ բացը կարող է լսվել ամբողջությամբ ադրբեջանական ինֆորմացիայով եւ մեկ էլ որևէ մեկը չի կարող չէ բացառել, որ հանկարծ մեկ էլ կարող է նրանց հիման վրա հայտարարություն հնչել Հայաստանի ուղղությամբ։ Հետևաբար տեսեք, մենք ես կարծում եմ այդ մեր հայտարարություններով, իրազեկող նյութերով, դատապարտումներով, վերլուծություններով, պրոֆեսիոնալ աշխատանքով թույլ չենք տալիս, որպեսզի լինի միակողմանի որևէ ընկալում։ Սա է շատ կարևոր։ Առնվազն այս տեսանկյունից սա արդեն շատ մեծագույն դեր է, որ թույլ չտանք, որ Ադրբեջանը աղավաղի մոլորեցնի բոլորին, որովհետև եթե հանկարծ որևէ տեղից մենք ունեցանք ինչ որ հայտարարություններ նման, ապա էսկալացիայով կարող է շարունակվել։ Դրանից բացի շատ կարևոր է, որպեսզի աշխատենք պրոֆեսիոնալ եւ որևէ անգամ մենք չիրականացնենք օրինակ չափազանցված ներկայացնենք իրավիճակը եւ այլն, որովհետեւ միջազգային գործընկերներն են չէ հասկանում, ասենք, այստեղ չափազանցված է, սուտ ենք խոսում կարճացած, թե իրականությունն ենք ներկայացնում։ Եվ եթե մենք օրինակ պատկերացրեք չափազանցված ներկայացնենք, սուտ խոսենք, փորձենք մեր մեկի տեղը 10 ներկայացնենք, մենք վստահությունը կկորցնենք։ Եվ միջազգային կառույցները չեն աշխատի մեր հետ։ Դա համար օրինակ մենք այդ հարցերում ենք շատ ուշադիր, որ հստակ աշխատենք, ճշգրիտ տեղեկություններ ներկայացնենք, բայց պրոֆեսիոնալ հիմնավորումներով, որպեսզի տեղ հասնի մեր խոսքը։ Շնորհակալություն պարոն Թաթոյան, սիրելի ունկնդիրներ, հիշեցնեմ, որ Ռադիոլուրի առցանց հյուրասրահում մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էր, խոսափողի մոտ Ալիսա Գևորգյանն էր։ Մինչ նոր հանդիպում եթերում։